Վերջերս մեր քաղաքում մի բան այն չէ։ Ոչ ոք դա չի բարձրաձայնում, բայց բոլորը դա զգում են։ Թվում է, մարդիկ խոսում են, բայց չեն լսում իրար։ Լսիր, ես ուզում էի ասել, որ Սպասիր, նախ ես ասեմ։ Բոլորը միայն այս մասին են խոսում։ Ես արդեն երրորդ անգամ եմ նույն բանը ասում։ Կարող եք գոնե մի վայրկյան լռել և լսել ինձ։ Ես ուզում էի մի բան ասել։ Ես այսօր ինձ վատ էի զգում, բայց ոչ ոք ինձ չլսեց։ Մենք փորձեցինք հասկանալ, արդյոք սա միայն մեր կարծիքն է։ Ներեցեք, դուք ձեզ լսված եք զգում։ Ոչ միշտ։ Ես ուզում եմ բան ասել, բայց ինձ անընդհատ ընդհատում են։ Մարդիկ սպասում են իրենց խոսելու հերթին, ոչ թե լսելու։ Ես ուզում էի ասել, երբ ոչ ոք քեզ չի լսում, դու քեզ շատ միայնակ ես զգում։ Ասա, ես պատրաստ եմ լսել քեզ։ Ինձ համար կարևոր է, թե դու ինչ ես ուզում ասել։ Երբ մենք սկսում ենք իրար լսել, քաղաքը փոխվում է։ Իրար լսելը կարևոր է։